Ինչքան գիտենք, ձեր Թրիչ Գուլյանով սկեղել է Պաբեդայով, մենք շատ հագասական տեղեկություններ ենք ստանում մեր ավիափող վայրեջքն եղել։ Այո։ Հագասական տեղեկություններ ենք ստանում այդ ավիափոխադրողի մասին, տարբեր կարծիքներ կա, մարդիկ կան գոհ են, մարդիկ կան դժգոհ են, որ ուղեբեռի համար շատ են վճարում։ Խնդրենք մի փոքր ձեր տպավորություններ այդ ավիափոխադրողի մասին, ու ինչ գնանոց տոմսով եք թռել։ Ինչու որոշեցիք օգտվել Պաբեդայից։ Այո, ուղեբեռ ունեցել եք, չեք ունեցել։ Բնական մի անգամից ասեմ, որ այդ 7500 անոստոմսը չէ բնական, դա նաև ճիշտ չէ լինի, եթե նույնիսկ այդ հնարավորությունը լիներ, իմ աշխատավարձի չափի հետ կապված, ես այդ իրավունքը վերջապես մարդ պետք է։ Ինչի ես որոշեցի, այստեղից մենք Երևանից չվերթը եղավ, բայց հետ կալը անպայման ուզում էի, որ մի անգամ, քանի որ նաև շատ կարևորություն ունի տրվում այդ չվերթին, մենք ինքներս բավական հույսեր ունենք կապված տուրիզմի զարգացման հետ, մեր քաղաքում նաև լուրջ ներդրում է նաև այդ չվերթի բացումը Մոսկվա Գյումրի։ Բավական հետաքրքիր չվերթ է, իր ժամի առումով էլ, ես ասեմ, դուք ներկասեցիք իր ուրեմն ուղեբեռերի գնի քաղաքականության հետ, այն ինչ որ ներկասում եք ամբողջ ուրեմն գների առումով ամբողջ ճիշտ է, բայց ցանկացած ընկերություն, որի ունի իր մարքեթինգը, ինքն է որոշում, ինձ ձևով թե բաներ անի։ Ու պատահական չէր, իմ կողքին կար կին, որը Երևանից էր, իրենք են պատվիրում, ինչ տիպի ծառայություն են ուզում ստանալ։ Երբ որ մեր խոսքը վերաբերվում է նեղ զուտ թրիշկին, իհարկե դա ամբողջ իրականում, եթե ուզում ես լրացուցիչ բերբերես, լրացուցիչ ինչ-որ խնդիրներ կարգավորես, յուրականչուր իրա կին ունի, իհարկե ես այդ չեմ խորացել, այն ամբողջ ինչ-որ ներկասվել, բավական շատ լավ, ինքը ժամանակի առումով էլ լավ չվերթ է, քաղաքում այդ խցանումներից, բաներից առավոտ ժամի 7-ին է թրիշկը, եթե կարող է մի քիչ դժվարությունը, դես կոմֆորտը քնելու բանի, բայց տեղաշարժվելու, չուշանալու առումով բավական հետաքրքիր չվերթ է ինքը։ Սնունդ կար մեջը։ Ոչ, սնունդ չի եղել, ես Երևանից էլ ողջել եմ, հիմա երևի շատ բաներում կապված գնի հետ շատ է, չվերթեր սնունդ չի տրվում, նույն ձևի սնունդ չի տրվել, ես երբ որ Մոսկվայից թռչել եմ մենք Ուլյանովսկ, չի եղել, ասեմ, որ ես ավելի գոհ էի, ուրեմն թե ինքնաթիռից, թե Վայրեջքից Պոբեդային է, քան ասենք, որ ես Երևանից Յուտայով եմ թռել, այնտեղ շատ ավելի բան էր, այստեղ շատ ավելի լավ էր, ու ի՞նչն է հետաքրքիր, ամենակարևորը, մտածեցի, որ ես եթե պիտի մտնեմ հիմա բանը, այդ սպասարման դահլիճը, այնտեղ բոլոր մեր գյումրեցիները կլինեն այդ մուտքին, որ պիտի թրիշկը կազմակերպի, ինձ շատ հաճել էր, որ բավական այլ ազգիներ կային, ռուսներ կային շատ, և գումարած նաև մեր հանրապետության տարբեր տեղերից կային թռչողներ, իմ կողքին նստածներ են, գյումրեցիներ, որոնց որ հիմնականում ես ճանաչում եմ, համարյակի շատ քիչ են Շիրակից։ Ազատ տեղեր կային։ Ազատ տեղեր, ասեմ, ուրեմն ինչն էր հետաքրքիր, դա նաև պատճառ էր եղել, ինչ որ մի խումբ ուշացել էր գալուց, ամբողջ տոմսերը վաճառված էր եղել, բայց մենք ընդամենը 10 հոգի էր պակաս, 189 տեղից ընդամենը 10 տեղ կար։ Երբ որ նաև իջա 8-ամյակային հասցեցի, պարբերաբար հետաքրքրում ունեմ, ամենաթե ծանրաբեռնվածությունը միշտ լինում է 100%, վատ չի, ես ուսում եմ, որ ահագին խնդիրներ մենք կլուծենք։ Ձեր ինչ գնանոց տոմսը։ Գնանոցը գիտեք հիմա, եթե պրեմիում, տարբեր կարգի։ Հա, տարբեր կարգեր էր, հիմա երևի չկարողանամ էլ ասեմ։ Գործուղում էր դա։ Ոչ, ես ուրեմն գործուղումը ունեցել եմ թույլտվություն, բայց ուրեմն բոլոր ծախսերը կապված թրիշկի հետ, ընդեղ մնալու, եղել է զուտ հրավիրող կողմը, մենք պետական բյուջե ոչ մի գումարի խնդիր չենք ունեցել, ասենք փոքրիկ բաներ, խնդիրներ, բաներ մենք ենք անձնական լուծել, գումարած նաև մեր ուրեմն անձնական ընկերներից կային այնտեղ, որոնց հանդիպել ենք, մենք այսպես, որպեսզի ես չեմ էլ ուզում սրան անդրադառնալ, հնարավորություն կա, որ ընդհանրապես պետական բյուջեից որոնելու մա չծախսելու, քանի որ հրավիրող կողմը ինքը հոգացել է բոլոր խնդիրները, դրա համար որոշ հարցեր կան, ես չեմ էլ ուզում, չեմ կարող ասել, թե ինչ էր, ինչ չէր, ավելի պակասել
Մի խոսքով Պապետան հույսներ շնչում է։ Պապետան ոչոր թե եթե սենց գնա իր իսկական անվան տերը կարառնի, մենք էլ իր հետ այդ Պապետա օգտվենք այդ ամբողջ հաղթանակից էլի, օգտվենք այդ հաղթանակից, իրոք եթե կարողանանք էլ այս ամբողջ տեմպերը պահենք, եսի չնայած փոքրիկ նաև այսպես շրջած կատարեցի օթանավականում, պայմանները արդեն բավական լավ են, ջերուսուներ օթանավականը բավական հետաքրքիր է, ես հուսում եմ, որ մենք կարողանանք ոնց որ վրացիները Քութայիսը կարողացան կայացնել, մենք կարողանանք երևի Գյումրին կայացնել եւ դրա արդյունքում հաստատ կունենանք այստեղ որոշակի տեղաշարժ մեր զբաղվածության առումով։ Իսկ վարմունքի առումով քաղաքակիրթ են, թե հետ են վարժվել մեր օթանավականի աշխատակիցները։ Մերոնք շատ քաղաքակիրթ են, ոչ թե միշտ ոնց է, այստեղից գնալուց մենք հայերս բավական հետաքրքիր բնավորության գծեր ունենք։ Մենք օտարության մեջ շատ ավելի կարգապահ քաղաքացիներ ենք, քան մեր սեփական պետության մեջ։ Ես միշտ մտածում եմ, որ մարդը իրան ավելի շատ է սիրի, քան ուրիշին։ Մենք մերը փորձում ենք եթե չի կարելի անել, բայց ուրիշները չի կարելի, չի կարելի։ Այդ թրշի ժամանակ էլ ես ասեմ, որ ուրեմն սպասարկումները ստյուարդեսաներին ինչ ապրում։ Վեկտորտուիներ փորտում են բավական շատ բարյացքան, եթե ինչ-որ որոշակի խնդիրներ ես այնպես բանել չեմ տեսել, շատ նորմալ է, երևի մերոնք էլ հասկանում են, համասխանեց իրոք հետ կարգինտի համակերվել։ Բերի առումով իհարկե այնտեղ կա քաղաքականություն, կարող է մեկը դժգոհի թե թանկապան է, դրա համար կա նաև գնի տոմսեր, որտեղ որ իրենք կարող են օգտվել այդ գնի տոմսից, գումարստան նաև այլ ուրեմն օդանավից օգտվել։ Հիմա խոսքը վերաբերում է, եթե ներկայացում ես, սա մարդիկ ներկայացել են, որ մեր ունեցածը սա է, այս քնի ծառաներում դու կարող ես սա անել։ Ուզում եք ավել ծառայություններ ձեզ համար, խնդրե։ Ու ասում, շատ հաճելի է, որ թե օթանավականում պայմանները, թե օթանավում շատ հանգիստ ես ասում, որ այդ անձնակազմները շատ լավ, ես նույնիսկ չեմ զգացել ոնց է որ բարձրացել, որ ոնց են քիչել, շատ լավ անձնակազմներ, շատ բարյացքան, հոգատար, ես էլ որ կարող է ասել, եւ հուսում եմ, որ մենք կունենանք այս առումով որոշակի առաջ խաղացում կունենանք, եթե իհարկե նաեւ մենք տեղացիներս ճիշտ վարվենք, եթե գալիս են, կարողանանք այս ծառայությունները մենք ոնց է սկզբից փորձում ենք շատ վերցնել, մոռանալով, որ դա ճիշտ չի լինի, գրավ ենք դեպի մեզ, դիպորցենք մեր տուրիստական ընկերությունները ներ դիպորցեն, օգտվել ես ամբողջից, մարդիկ, որ գալուս են, չարժված, ասենք արդեն սննդի օբյեկտները, վերջը գալիս են իրենց ծնողներին տանելու, ժամանակ կա, կարող են այդ ժամանակի մեջ տեղավորվել, խոսում էի, իմ փոքրից Երևանից էին, ովքեր որ նստած էին, ասեց, որ տղաները դիկան, իրանք մի հատ էլ անպայման պտտվեն քաղաք, մի քիչ եղանան էլ, որ մինուս, ասենք, հոտքով կարող չկարողանան, բայց ասես կմտնենք Վանպարան, ճանապարհից ենք, առավոտ շուտ են, մի հատ էլ հաց կուտենք, փորձենք, նոր կգնենք մեր ճանապարհը։